Եթե լավ խորանաք, տեսնիք, հասկնաք, որ տարբեր քաղաքական ուժերի ամեկի տերերը, ամեկը իրանց տերերն ունին։ Մեկը ռսամոլ, մեկը էսի արևմտամոլ, մեկը թրկամոլ, Նիկոլն է իրա տերը վերցրել է որպես թրկամոլ, բայց սաղն է նույն ռեժիմի ծառաներն են ու լիքը էլի կողքերից այդպես մանդր-մունդր կուսակցությունները, որոնք որ այսօրվա օրով շփոթեցնեն ժողովուրդին։ Դրա համար մեզ պետք է ազգային կլոր սեղան ստեղծել, որտեղ բոլոր այդ քաղաքական ուժերին հնարավորություն կտանք, թող գան իրանց ճիշտը ապացուցեն փաստերով, թե որ ռուսը ինչը լավ է բանը։ Բոլորն է հնարավորություն կունենան, գան ապացուցեն, այդ վաղ մենք ժողովուրդ ջան, բոլորս է արդեն մոլորությունից դուրս կգանք, կհասկանանք, թե որն է իրական ճիշտը, որտեղ տեղ կզտվի, միակ ճիշտը կմնա։ Հեչ մեկն է տեղ չեն կնանա խաբե, որ մոլորության մեջ գցեն ժողովուրդին, կա այդ ծրագիրը ազգին միացնելու, համախմբելու, այս ալիքով YouTube-ում, Ալեքս, Ազատ Ալեքս։ Մտեք երկար տեսանյութերի մեջը կարևոր բաներ մանրամասը լսեք ու գնահատեք ինքներդ։